Վերջապես այս դժվար պայմաններում իսկ ասեմ, որ երբեք այսքան դժվար չի եղել, երկրորդ ներկայացումն ենք անում այս տարի։ Ես շատ ուրախ եմ, որ դա ստացվում է։ Եվ այս ներկայացումը ձեզ կներկայացնեն 10 տարեկաններ խումբը մեր, որը կոչվում է Սողոմոն։ Սողոմոն իմաստունի մասին է։ Ով նոր է, նոր ծնող է կամ հյուրեր կան, ես ուզում եմ երկու բառ ասել այն մասին, ինչ են ներկայացնում մեր ներկայացումները։ Մենք ոչինչ չենք ուզում ոչ մեկին ապացուցել։ Մենք չենք ցույց տալիս, թե մենք ինչքան լավ ենք խաղում, ինչքան լավ երեխաներ ունենք, ոչ։ Դա բացարձակ մեր, ինչպես ասեմ, մեր ծրագրի մեջ չի։ Հակառակը, մենք շատ հաճախ տալիս ենք դեր երեխաներին, այնպիսի դեր, որը իրեն դժվար է կատարել, որովհետև սա դաստիարակչական խնդիր է։ Այս ներկայացումները դաստիարակում են մեր երեխաները։ Եվ նրանք կարողանում են ըմբռնել իմաստը, պետք է կարողանան այդ բոլորը վերարտադրել։ Մի բան էլ ասեմ, որ զարմանալի գուցե թվա ձեզ, մենք շատ չենք իրենց հետ այս դերերը ընթացում, անգիրանում, սովորեցնում, հակառակը։ Մի քիչ եթե իրան գիտեն, մենք արդեն կարողանում ենք դեմ դուրս բերել։ Ինչու՞, որովհետև իրանք չպետք է խաղան դերասանի նման։ Մենք ունեինք դեպք, երբ Պարսիֆալը խաղացինք 3 անգամ, ուղղակի պահանջում էին, որ մենք նորից խաղանք, որտեղ հանդիսատես շատ կար, չէին տեղավորվում, եւ 3-րդ անգամ երեխան մոտեցավ ինձ, ասեց. Արմենյանը, «Էլ չխաղանք, լավ, մենք արդեն խաղում ենք»։ Այսինքն դա իրենք հասկանում են, որ իրենք չպետք է խաղան, ուղղակի իրենք պետք է վերապրեն բեմում այն, ինչ կատարում են։ Ուզում եմ ասել երկու խոսք նաև այն մասին, ինչ ժամանակներում ենք մենք խաղում և ինչու ենք մենք ընտրել Սողոմոնը, հերոսը Սողոմոնն է մեր։ Կարող եմ ասել, որ ես արդեն երկար կյանք ապրեցի, ես տեսել եմ շատ վատ բաներ, ես տեսել եմ 90-ական թվականներ, տեսել եմ սով, ցուրտ, մութ և այլն։ Բայց ուզում եմ ասել, որ այն ժամանակ բոլորին ուրիշ հոգեվիճակ էր, և եթե մարմինը մեր դրանից տուժում էր, բայց հոգին և ոգին, հակառակը, շատ ավելի լավ վիճակի էր։ Հիմա երեխաների համար շատ դժվար է։ Ես ուզում եմ օգտագործել այս պահը, որ ես խոսում եմ բեմից, դիմել ծնողներին և ասել, հեռու պահեք երեխաներին բոլոր այն տհաճ երևույթներից, որ այսօր կա։ Մեր երեխաները չտեսնված են, մեր սերունդը այնքան բարի և սիրող է, և մենք պետք է իրենց հեռու պահենք այն բոլոր տհաճ սիտուացիաներից, որ հիմա կա, որովհետև հիմա մարդիկ թե Հայաստանում, թե ամբողջ աշխարհում, դա միայն Հայաստանում չի, բաժանվում են ոնց որ երկու մասի։ Կան նրանք, ովքեր գնում են սիրո ճանապարհով, բայց կան ուրիշները, որ չեն գնում սիրո ճանապարհով։ Մեր նպատակն է ստուդիայում մեր երեխաներին տանել սիրո ճանապարհով, Քրիստոսի ճանապարհով, ներման ճանապարհով։ Սա ամենակարևորն է, որ մենք պետք է կարողանանք սովորեցնենք։ Եվ դուք գիտեք, որ սերը չի լինում առանց իմաստության։ Եվ իմաստությունը սիրո մեջ, սերը իմաստության մեջ, իսկ ամենաիմաստուն մարդկանցից մեկը աշխարհում եղել է Սողոմոնը, Դավթի որդի։ Դուք գիտեք, որ Քրիստոսին հաճախ են անվանում Դավթի որդի, հենց Սողոմոնի հոր անունով են ասում։ Դավթի որդին եղել է նաև Սողոմոնը, և հետո սերունդներ հետո ծնվել է Հիսուսը։ Եվ այդ Սողոմոնն էր, որ այդ տաճարը կառուցեց։ Դավիթը պետք է ինքը կառուցեր, բայց քանի որ մեղք ուներ, նրան Աստված ասեց, ոչ, դու չես կարող կառուցել, կկառուցի քո որդին Սողոմոնը։ Այս Սողոմոնի մասին կլինի այսօրվա մեր ներկայացումը։ Եվ Սողոմոնը լինելով շատ իմաստուն,
ինքն էլ չկարողացավ դիմանալ չարի գայթակղությանը։ Պատմությունը հենց դրա մասին է։ Բոլոր մարդիկ գայթակղվում են։ Կարևորը նա է, որ նրանք գտնեն ճանապարհը, հասկանան, որն է ճիշտը, որն է ճշմարտությունը, ոչ մեկը մեզանից հրեշտակ չի, և հետո գնալ ճշմարիտ ճանապարհով։ Սա կարճ պատմում եմ այս ներկայացման հիմնական գաղափարը։ Ու դուք կտեսնեք այստեղ և Սողոմոնին, և Չարուժին, Ասմոդեին, և կտեսնեք այն ժամանակվա Երուսաղեմը, և խնդրում եմ ջերմությամբ ընդունել մեր երեխաներին, որովհետև իրենք բնական են, որ սպասում են սրտատրով, թե ինչ գնահատական կտարձուկ իրենց սխաղին և սխաղ չէ ասել ամենանդեպս ներկայացմանը։ Но я, отрок малый, не знаю ни выхода, ни входа. Даруй же рабу твоему сердце разумное, чтобы судить народ твой и различать, что добро и что зло. За то, что ты не просил себе долгой жизни, не просил себе богатства, не просил себе победы над врагами твоими, но просил себе разума. Вот, я сделаю по слову твоему и даю тебе сердце мудрое, чтобы подобного тебя не было прежде тебя и не будет после тебя. Старейшего вина и одному мешку шерсти. И Беньямин,
вел отряд много дней до самого восточного края Аравийской пустыни, пока не нашли они жилище Асмодея. Когда во мне был бы Дух Святой, я учил бы, как Моисей. Отлично на демонах убрала, как ты стал бродить сразу тише нрава. Открой путь к божественным земным. Довольно брать, пошли в Иерусалим. Хирам. Да, собеседник ты достойный,
и ждет тебя чертог покойный. Ты, кажется, уже давно не пробовал мое вино. И призвал Соломон Хирама, и работники Хирамовы приготовляли дерево и камни для храма. И через 7 лет храм был готов, и слава Господня наполнила его.
взялся этот нищий? Подачи верно царских ищет. Мудрейший, да славится твой трон, перед тобой владыка Соломон. Наглец! Я вырву твой язык, чтобы лгать навеки он отвык. Царица, сделай испытание, нам развлечение, царству назидание. А затруднится он с ответом, палач ему поможет в этом. Хорошо, вот первая загадка. Полыни горше, слаще меда, и в засуху, и в непогоду течет соленая река, ни широка, ни глубока. Слезы! О! Вот вторая загадка. Раньше смерти в землю попадает, смерть пройдя, стократно воскресает. Дено! О! Вот третья загадка. Где мальчики, где девочки? Ответь, что сразу стало не до смеха? Лили слуге подать орехи. Вот мальчик, вот девочки. О! Вечерней звездой он покидает царский свой покой. Вчера зашел я в царские чертоги, украдкой посмотреть ему на ноги. На ложе, одеялом непокрытым, увидел вместо ног копыта. Спасибо, наш царь!
положить любовь на сердце, как печать наружу. Всю мудрость этих слов оставил Соломон потомкам, нам, и стал править во славу Бога. Պայման ներկայացում են խաղում ռուսերեն, եւ դուք չեք պատկերացնում ոնց է լեզուն երեխաների փոխվում, դուք նկատեցիք ինչքան մաքուր էին իրանք խոսում, կան երեխաներ, որ ընդհանրապես ռուսերեն շատ չգիտեն, ու դրանից հետո իրանք սկսում են խոսել, մենք անգլերեն էլ պետք է խաղանք, խաղացել ենք մի երկու անգամ, դրա դա նշանակություն չունի, ես ուղղակի ուզում եմ ձեզ դրա մասին ասել, շնորհակալություն։